استاذ سعد حمدان، اهلا وسهلا فيك بصافنا عبر الزوم اليوم. لي شرف انه استضيفك وتكون معنا. وخليني اعرف بس عن سعد حمدان مره ثانيه للتلاميذ ولمساعدة المدير. ورمن سيرالي سانير اي سرمر هيور لبنانسي شاد هايتني تراسان نريتسي سعد حمدان ايسور نا ان باراتشيت يف اير تانك جاماناغيتس ميز جاماناك دراماتريتس وربسي ميانا ميزي يف ايسور سعد ميزي خوسيلوي ميين دراماي ماسين انك شات سيريال نيروم شات كينو نيروم نغارا هانفادزي يف اوني شات ميتس داري نيري بورتس يف ايجم منك غلسينك ايران يسك تاركمانيم. تفضل استاذ سعد، اليوم بدنا نحكي عن الدراما، بس شوي شوي علي حتى اقدر لحق الترجمه. صحيح، اوكي. اول شيء انا سعيد انكم عم تستضيفوني عبر الميتينج، وعم بحكي مع طلاب هني من ارمينيا وبيشتغلوا بنفس المهنة اللي أنا بشتغل فيها، أو بحبوا المهنة اللي أنا بشتغل فيها، يلي هي الفنون أو الفن، يلي هي أجمل كورير بالعالم برأيي أنا. ورمن سيرالينر سعادة أسومي ور ناخي وراج شات وراخي ور تزيت أيسور وغير يتروف زومي ميشوتوف هانتي بومي يف غرقناجي وراخي ور توب كتنفوميك أرفستوم هاد كابس أين أرفيست تادرونه تياتر ورنايف إنك أيت جاندري ميتشي يرغار دارينيري. تفضل. نحن أنا ممثل دراما، ممثل كوميدي، مغني، بعزف موسيقى. تقريبا صار لي بهيدي المهنة حوالي 30 سنة، عندي حوالي 45 مسلسل، 13 مسرحية، وأخذ جوائز على شغلي عالمية ومحلية لبنانية يعني، وبعمل دابينج ليبسينج يعني. عندي حوالي 30,000 ساعد دوبلاج موجود. أهلاً. يريحك كنترول من ميكروفون نرى عن شادك بولرد. ورمن سعادة ناخ نيرغاياتساف قصة عراجين هيرتين إنك تراسانة دراما خارة خارة نايف كوميديا يف ميا جامانك يركيچه որը հետակայում ընդեր արևիկի տասին նորից միանալու է։ Ինքը այս ամբողջ ժամանակահատվածում 30 տարվա ընթացքում նկարահանվել է 45 տարբեր սերիալներում, արժանացել է և դեղական, և միջազգային բազմաթիվ մրցանակների, ինչպես նաև ինքը վարպետ է դուպլիկեյտի, այսինքն դուբլաժի վարպետ է, մոտավորապես 100,000-ի չափ դուբլաժ ունի, այսինքն ուրիշներում գերբարը գերդ է, բայց իր դեմքը չեք տեսնա, միայն ցայնով։ 100,000 մոտավորապես այդպիսի աշխատանքներ ունի և բազմաթիվ երկրներից լիբանանյան և արտասահմանյան, եվրոպական, ամերիկյան ունի մրցանակներ, այսքանը։ Նա ամստեզ. إذا حدان عنده شي سؤال يسألني عن الانتاج الدرامي، عن التمثيل الدرامي، عن الكوميدي، عن السينما، عن المسرح، عن كل شيء بيتعلق بالفنون، حابب يعرف شيء معلومات انفورميشنز، انا مستعد، ام ريدي. Ուրեմն երեխեք, թեման փոխվում է, ինքը հիմա ուզում է որ ցեզանից իմանա, դուք ինչ հարցեր ունեք դալու կապված կինոյին, գաբված դրամային, գաբված կոմեդիային, բայց ոչ անձնականին, հա, ինչ հարցեր դուք կարողանաք տալ, ինչքան շատ այնքան լավ, դվեք ձեր հարցերը, ես կթարգմանեմ։
Ինչ հարցեր երեխեք, ինձի հարցրեք, ես կթարգմանեմ։ يمكن لا يحضروا الأسئلة، يمكن منبلش نفسرهم عن الدراما. أوكي. أنا بحب أعرف إذا هن نوع الدراما اللي بفضوها، هل هي الدراما الرومانسية أم الدراما الأكشن؟ لأنه كل سكشن بيختلف عن الثاني. هما إنكنة تيز هارتوم وغارغوم. Բոլորդ ինձ պատասխանեք եւ ասեք, դուք որ դրաման եք սիրում, ռոմանսը չէ, action-ը։ Երեխեք, որ դրաման եք նախընտրում, ռոմանսը թե action-ը։ Ռոմանսը։ Ռոմանս։ Ռոմանսը։ Ռոմանսը։ Ռոմանս։ Ռոմանս։ Okay. بفضل هن الدراما الرومانس، يعني في القصص الحب، القصص الاجتماعية اللي فيها علاقات حب ما بين بطل أو بطلة. بالعالم العربي الدراما الرومانسية متقدمة جدا على الدراما الأكشن. في كتاب جيدين بالعالم العربي، بلبنان الكتاب قلال لأنه نحن عدد سكاننا 5 مليون تقريبا، فما عندنا كتير كتاب دراما واللي يعني مشهورين وجيدين هن شي 5 أو 6 فقط. Ուրեմն Լիբանանում, որի բնակչությունը գազում է 5 միլիոն, ավելի շատ զարգացած է ռոմանսի, դրամայի ռոմանս բաժինը, այսինքն ժանրը, ոչ action-ը։ Ռոմանսը շատ զարգացած է Լիբանանում, հատկապես վերջին 5-6 տարիների ընթացքում։ Եվ գսե, քանի որ մենք 5 միլիոն ենք բնակչությամբ, այդքան հեղինակներ չունենք։ Ընդամենը մենք ունենք մոտավորապես վորակյալ, որակյալ 5 կամ 6 հեղինակներ, որոնք կկարողանան խելքը գլուխը որակավոր մտքեր հղանալ եւ նոր դրամա ռոմանս ժանրով ներկայացնել ժողովրդին։ Նամ Լուբնան մարուֆ աննո նո կան ասսաբակ բիսսիտինատ ու սաբինատ ու կան ռաիդ بين الدول العربية بالدراما، يعني كان تقريبا أحد الدول العربية الأولى بصناعة الدراما. الحرب اللبنانية أو الأهلية اللي صارت بالسبعينات أثرت على الدراما وخلته يتراجع. ուրեմն գսե 60-ական թվականներուն Լիբանանը ամբողջ արաբական աշխարհի քանի արաբական աշխարհի պետություն կա, ամբողջ արաբական աշխարհի պետություններում համարյա առաջին հորիզոնականում էր գտնվում, մինչև 70-ական թվականների սկիզբը, երբ որ սկսվավ պատերազմը, որը տևեց ամբողջությամբ 30 տարի, եւ այդ առումով 30 տարվա ընթացքում Լիբանանը իր ամբողջ մշակույթով, արվեստով, դրամայով սկսավ նահանջել դեպի ետ գնալ։ Եվ այսօր արդեն իսկ նորից սկսել է գravel իր դերը։ من خلال من 10 سنين لهلا رجع لبنان ينافس الدول العربية في الدراما. هلا الدول العربية هي حوالي 21 او 22 دولة. الدول العربية يلي دائما بالدراما تكون يعني بتكون هي من الأوائل يلي هي مصر، سوريا، لبنان، بعدين الخليج. حالياً لبنان متقدم جداً بالدراما. Վերջի 10 տարիներում 2010 թվականից սկսած մինչև օրս
Լիբանանը իր դրամայով նորից սկսավ մրցել ամբողջ արաբական աշխարհի հայտնի պետություններից եւ նորից սկսեց գրավել իր դերը, որտեղ որ նա արժանի է։ Օրինակի համար արաբական պետությունները տվով 21 կամ 22 պետություն են, որոնց մեջ կարժե հիշել Սիրիան, Եգիպտոսը, Էմիրատները, Խելիջը եւ այսինքն մնացած պետությունները նաեւ, բայց առաջնայինները սրանք են, որը նաեւ շատ հայտնի են իրենց դրամաներով, իրենց սերիալներով։ التمثيل الدرامي حاليا متقدم جدا عما كان قبل، صار في تطور بالبرفورمانس بالاداء بالشكل، صار يعتمدوا على الشكل الحلو ان كان بالنسبه للشاب وان كان بالنسبه للبنت. هيدا شيء جيد وشيء منه جيد، لانه في ناس شاطرين بالتمثيل وموهوبين ولكن شكلهم مش حلو فما عم بيصير لهم فرص تيبرزوا، وفي ناس شكلهم حلو عم بيصير لهم فرص اكثر من غيرهم لا يبرزوا، عم بيصير المنيح الجيد عم يصير يقعد بالبيت. ورمن قسينايف որ այսօր մենք նաև փախված ենք մի որոշ խնդրի, օրինակի համար գսեմ, մենք ներկա ժամանակներում ընդրում են դերասաններին որպես դեսկով սիրուն դերասաններ, կապչունի, դղա կամ աղջիկ, պիտի անպայման դեսկով լա, բայց հիմա գսեմ, մենք ստեղ ունենք այլ խնդիր, եթե կան դերասաններ, որոնք սիրուն են եւ նաեւ դերասան են, ավելի շատ աշխատանքային առաջարկ են ստանում եւ առաջ են գնում, բայց կսե նաեւ մենք ունենք հակապատկերը, ունենք շատ դաղանդավոր դերասաններ, որոնք թեմքով ներգայանալի չեն, կամ սիրուն չեն եւ այլն, անորը մարգսե տրանկել ստիպած դունը գմնան եւ սա գլինի գսե դարբերությունը, որը իր գարդիկով, սաադի գարդիկով սխալ է, այսօր քերեցկության վրա գսե պետք չէ կենտրոնանալ, մարդկա քերեցկություն չունի, այդքան պետք շատ դաղանդավոր է, իսկ մնացյալը անընդհատ բեկ չէ միան քերեսկության վրա կենտրոնանալ։ للاسف المشاهد يلي بيحضر دراما رومانسيه هو اللي بيطلب الشكل الحلو، بفضل يكون الشاب جون وبفضل يكون البنت حلوه لحتى يتابع المسلسل. المنتج صار يضطر يعمل مثل ما بده الجمهور، الاعلام الفني انتقد هيدي هالطريقه بنقل الممثل المخرج، انتقد او المنتج احيانا انتقدهم، ولكن كانت الغلبه يعني يلي كان هو عم يطلع معه الحق، هو اللي عم بينفذ اللي بده اياه بالدرجه الاولى المنتج. Ուրեմն գսե նախ եւ առաջ սրա հիմնական պատճառը գալիս է ժողովրդից, կամ ավելի ճիշտ մեր բառով ասած հանդիսադեսից, ովքեր որ այդ սերիալները նայում են, եւ ասում է որ հանդիսադեսն է պահանջում որ դղան լինի ներգայանալի, իսկ աղջիկը լինի գեղեցիկ, գեղեցկուի ներգայանալի, այսինքն մի խոսքով երկու գողմերը արական եւ իկական լինեն գեղեցիկ սերի ներգայացուցիչներ, եւ գսե ստիպված հեղինակը, ռեժիսորը, պեմատրիչը, ովքեր որ աշխատում են, ընդառաջում են ժողովրդի պահանջին եւ ընդրում են միայն գեղեցիկներում, բայց կսե մենք ունեցանք ահագին լրատվական միջոցներ, որոնք փողոքեցին սրատեմ, պայքարեցին սրատեմ, գրեցին սրա մասին, բայց կսե դագավին մինչեւ այսօր շարունակվում է այն ինչ որ գա. لهالسبب حاليا المنتج لجأ لاختيار ممثلين من ملكات الجمال ومن عارضات ازياء شباب وبنات، يعني اذا في شباب بيعرضوا ازياء او بيتنافسوا، يعني عندنا بلبنان معروف لبنان هو الدولة العربية الوحيدة
بتطبيق الحريات يلي قريب نوعا ما للغرب. يعني مثلا بيعمل بيعمل مباراة ملك جمال الشباب، بيعمل مباراة ملكات الجمال، بيطلع بالبكيني، بيطلع بتطلع البنت عادي بتياب السباحة ما في مشكلة. فعم بيصير في نسبة جمال جيدة، فالمنتج صار يلجأ لاختيار ملكة جمال وملكة جمال شباب. يعني مثلا عندنا حاليا نادين نجيم، نادين نجيم هي ممثلة صارت مشهورة وهي إحدى وصفات أو ملكات الجمال السابقة، وفي قبلها من بيت عزار كمان مثلت. حاليا في شباب هن كانوا ينزلوا بمباريات الجمال كمان صار يجيبون، وفي الممثلين كتير عم ينتقدوا هيدي الطريقة بتنقية الممثلين. ورمن قصي այդ ընկերությունը, որը պիտի պատրաստի սերիալը, նկարահանման աշխատանքներ պիտի կատարվին եւ նախապատրաստական աշխատանքներ պիտի կատարվին, հիմնականում գսե ելնելով դվյալ իրավիճակից ցավոք սրդի, ինքշեշտում է ցավոք սրդի, ընդրում են լիբանանի քերեցկուհիները, ովքեր որ քերեցկության մրցույթի են մասնակցել, լինի նախկին շահածներից կամ ներկա շահածներից, ինչպես նաև քերեցիկ տղաները, ովքեր նաև տղաների քերեցկության մրցույթի են մասնակցել, մեր մոտը կա Mrs. Lebanon եւ Miss Lebanon, Mr. Lebanon, sorry, գա, եւ իրենք ընդրում են այդ տերասանուիներին, օրինակ մեկ անուն նշեց, որը նախկին լիբանանի քերեցկուհիներից մեկը ներ Nadine Najem-ը, որը այսօր շատ հայտնի տերասանուհի է եւ մինչեւ օրս շարունակում է։ Մենք ունենք դղա քերեցիկներ, լիբանանի լավագույն քերեցիկ տղաները, ովքեր շահել են մրցույթը եւ իրենք մինչեւ օրս շարունակում են նկարահանվել սերիալներում, գինոներում, թատրոններում եւ այլն։ Սա է գսե ցավը, որ մարդիկ փողոքում են, որ կան դաղանտավորներ, բայց բարդատիր չէ քերեցիկ լինելը, պետք է անպայման տաղանդը կնահատվի եւ ոչ թե դեմքը։ Սեմակ, نحن ننتج دراما بكلف المسلسل المينيموم 400,000 للمليون دولار. اذا بدنا نوزع، نحن ما فينا نوزع ونعرض الا بالدول العربيه يلي عددها 20 او 21 دوله. حاليا عم بيصير في مشاكل سياسيه، اذا مثلا دوله عربيه عندها مشكله مع دوله عربيه ثانيه ما بتعرض لها مسلسلاتها، دخلت السياسي بالدراما فقد الفن قيمته. والدليل اللي صار بالدراما السوريه يلي عملوا الدول العربيه الخليجيه حظر على مسلسلاتهم. Ուրեմն գսե օրինակը բերում է Լիբանանից, եւ գսե Լիբանանում գսե եթե պիտի նկարահանվի դրաման, դրա արժեքը գազում է 500,000-ից մինչեւ 1 միլիոն դոլար, որը միայն իրավունք ունեն ներգայացնելու արաբական պետություններում, որը 21 կամ 22 պետություն է։ Բայց գսե այստեղ էլ մի խնդիր գա, քաղաքականությունը մտել է դրամայի, թատրոնի մեջ, մշակույթի մեջ, դրաման մտել է արվեստի մեջ, իսկ գիտեք, եթե այլ գործոններ մտնեն, մշակույթը կվերանա։ Օրինակ կսե, եթե մենք դրաման պիտի ուղարկենք եւ այլ երգիր, X մի երգիր, եւ այդ երգիրը ուրիշ Y երգի այդ խնդիր ունի, չի թողնում, որպեսի սույն սերիալը կամ սույն դրաման ծույց դրվի իրենց երգում կամ ծուցադրվի հերուստաընկերություններում։ Հասկանալի է, այսինքն իր մեկ խոսքը, որ քաղաքականությունը նաև ազդում է մշակույթի բարգավաճման եւ զարգացմանը։ Նամ հələ իզա հադա բիհբ յսալ շի անա մստադ ջավաբ։ Հիմա սպասում է, այսքան լուսաբանումից հետո սպասում է ձեր հարցերին։ Մի քիչ
أشخوج إيك؟ إيش بورنا غت رامائي هايرنيكا جبورت فكان مستر فيلاين. رامائي هايرنيكا؟ يف؟ بورت فكان مستر فيل. كنت جب جب يقول. أي متى بأي تاريخ تأسس الدراما وين لأول مرة؟ الدراما وين بلبنان ولا وين؟ انترناسيونال أول شيء كمان بلبنان أي متى بلش وعالميا كمان من أي دولة تأسست؟ هلا الدراما إذا عم نحكي على دراما هي بلشت بالأول عن طريق الفراعنة المصريين القدماء من كذا ألف سنة. إذا منلاحظ الرسوم على بالمعابد الفراعنة بالأهرام كانوا يعملوا المشاهد التمثيلية، ولكن ما كانت مشاهد ناطقة، كانت مشاهد إنه نوعا ما تصويرية، يعني مش مثل ما هلأ عم نشوفها. إجوا اليونانيين وطوروا طوروا الدراما، وصار في على المسرح الحوارات يلي كانوا يقوموا فيها رجال الدين بالمعابد الرومانية، وبعدين تطورت وصارت على الشكل اللي نحن بنعرفها حاليا. ուրեմն նոր այր հարցիդ կպատասխանե եւ գսե առաջին անգամ գսե շատ հազարամյակներ առաջ նա ծնուն տարավ հին Եգիպտոսում փարավոնների ժամանակ դրաման ծնուն տարավ հին Եգիպտոսում բայց ոչ թե այն դրաման որ դու հիմիկվա դեսկով պատկերացնում ես ոչ սովորական մանր-մունր բաներ էին նկարում մինչև եկան հույները Եվ սկսեցին զարգացնել կամաց-կամաց եւ հասցնել այն մագարտակին, ինչը որ դու այսօր տեսնում ես իսկական դրամա։ Հաջորդ հարցը։ Հարցը պատրաստեցեք, ես մինչեւ իր հետ խոսիմ։ Եվ դեշը ղտար դրամա ռոմանսի դատ, լիանու أعرف أنا أحضر The Sound of Music ألو إيه ألو إيه سوري عم تسألني إيه لا مش عم بسألك كنت عم بستشيرك بشغلة إنه نحن بلشنا بالمسرحية هي دراما حقيقية The Sound of Music أكيد لا. كلنا منعرفه إنه البطل بيتجوز مع البطلة بالفونتراب فاميلي قد ما تمرنا وعملنا تمرينات ووقفنا على خشبات المسرح وتمرنا بس أكيد الكورونا خرب بيتنا بس إنه بهيدا المسرحية هني تعرفوا أكتر وأكتر للرومانسي إنه شو كان بالبداية وين صاروا بالنص وكيف رح يخلص المشهد يعني من وراء The Sound of Music لما سألناهم سؤالات إنه أي واحد بيختاروا الرومانسي أو الأكشن هن يختاروا الرومانس لأنه فعلاً بال The Sound of Music كلهم موجودين 21 تلميذ عندي بس كل واحد عنده يوم مخصص بالزوم مشان هيك بيكون عددهم هيك يعني أنا رح طلع Sound of Music ب 21 ممثل صغار كتير كتير رائع يلي عم تعمله أجمل فن أو أجمل فنون العالم هي الفنون المسرحية يلي إذا ما اشتغل مسرح الفنان ما بيصير فنان بالتلفزيون ولا بيصير فنان بالسينما تقنية التمثيل المسرحي تختلف عن تقنية تمثيل التلفزيوني بالمسرح بده يستعمل صوته الممثل بشكل دبل عن اللي بيستعمله بالشاشة
بده يستعمل كل جسمه، بده يبين جسمه كله للعالم. بالمسرح بده يكون سريع البديهة، إذا غلط في جمهور قدامه بده يعرف كيف يخلص حاله. كل يوم كل يوم بالمسرح بعيش حياة جديدة، بيختبر نهار جديد ورا الكواليس، بضل قاعد على أعصابه. ولا أجمل من إنه الواحد يشتغل مسرح، لأنه هذا الإحساس اللي كل يوم بتروح على المسرح وبتتقابل بالجمهور وأنت بيطلع منك كلام أفشي، نحن بنسميها أفشي، يعني كلام جديد خارج النص، بدك زميلك يرد عليك، إذا ما رد عليك بدك تخلص حالك، إذا نسي الحوار كيف بدك أنت تنقذ الموقف، إذا أنت نسيت مشهدك وبعدك وراء الكواليس شو بيصير، شو بيعمل زميلك. لهون لهون إنه المسرح من أجمل فنون المسرح بالعالم. Ուրեմն ինքը բավականին երկար եւ հետաքրքիր բան անցկացրեց համեմատականներ, ուրեմն սահադը գսե աշխարի ամենա գեղեցիկ վայրը, կենտրոնը Բեմն է, թատրոնն է։ Եթե գսե թերասան ես, ուրեմն գահաճողից գսե նաեւ սերիալներում, գահաճողից կինոներում, գահաճողից դրամայում, դրանում ոչ մի խնդիր, բայց գսե ինչի համար ինքն էլ նախընտրում է թատրոնը, համը եւ հոդը թատրոնի լրիվ ուրիշ է։ Այնտեղ գսե նկարահանման ժամանակ դրամայի մեջ կարող ես սխալվես եւ նորից ուղեն սխալները, նկարահանման խումբը նորից ետ կդա կամերան, սկսպից կնկարե, իսկ գսե թատրոնի մեջ դու բարդավոր ես չսխալվել, որովհետեւ հանդիսատեսը գալ, հետո քեզ հաշվետվություն են կանչելու, որ ինչի սխալվեցար։ Այնտեղ հիմի վրա պիտի լինես առաքությունը գա։ Իսկ ինչն է առաքությունը, գսե օրինակի համար իրենց բարով, լիպանանյան բարերով ասեմ, ավշե, այսինքն մեր բարով իմպրովիզացիան, ավելի ճիշտ գոբի դասելու անպար, իմպրովիզեյշն, դու կկարողանաք ամիջապես իմպրովիզացիա անել, դեսնել, մտածել, ինչ անեմ, մուտքս ուշացա, ելքս ուշացա, հիմա ինձանից հետո հաջորդ տերասանը ինչ է խոսալու, սրանք ամբողջությամբ պատրաստվածություններ են, եւ ամենաճիշտն է, որ գսե պետք է առաջին հերթին դիրաբեդեք թեմական ոլորտին, թատրոնում, եթե գսե թատրոնում հաջողեցիք, բնականաբար մնացածը ամբողջությամբ շատ հեշտ կընտանա։ Հիմա ով ունի հարց, երեխեք ջան։ Ես ասա Ալինա ջան։ Կապուն չար նախնքում խաղալ թատրոններում, թե հնարավոր ֆիլմերում։ Մելինե, նորից կգրտնես հարցը։ Ինքը ավելի շատ նախընտրում է խաղալ թատրոններում, թե նկարահանվել ֆիլմերում։ سعد عم تسألك إنه حضرتك شو بتفضل أكتر، تلعب على الخشبات المسرح أو تتصور قدام الكاميرا؟ أنا إذا بقدر ضل أشتغل مسرح ضل بشتغل مسرح، بس مضطر أشتغل تلفزيون للناس تعرفني وصير نوعا ما مشهور، حتى إذا عملت مسرح يجوا الناس يحضروني لأنه صير أنا معروف، وإذا ما بكون معروف ما بيجوا الناس يحضروا مسرح، فبيوقف العمل. هما قصي يتي إير قارديك إنك ميانشانك قومي ور منا ميان بيمي ورا خاغة تادرون بايتس قصي كاني ور أرتينيسك أنسيلي يرسون داري إنك هانرا جاناچه جاناچوات هايتني سيروات پندروات قصي يتي تورنيم نگارا هانون نرى يفكنا ميان تادرون Ուևը մատ կարող է չկա, բայց կսե երկուքն էլ միաժամանակ անում եմ, եւ նույնիսկ եթե ես էլ թեմականացնեմ, որպեսզի իմ մոտս նույնիսկ կարողանա մարդ գա, այլապես կսե աշխատանքը կգործնենք։ Խնդրեմ։ Իսկ նա քանի տարեկանից է սկսել թատերական արվեստով զբաղվելը։ Հայ սուալ հելո։ Էդլա շուֆ։ Էդեշ կեն ամրակ لما لعبت أول دور كان عمري
شي 20 سنة 19 20 سنة كان أول دور لإلي بالسينما وتعبت كتير تأخذت هيدا الدور وكنت أول مرة بطلع على السينما وبحكي مش كومبارس كان بحكي ضليت 3 أيام روح من الصبح لعشية انطر يعطوني الدور تاني يوم كان نفس الشيء تالت يوم كمان نفس الشيء آخر شيء بالليل قالوا لي تعال عاب الدور بس لعبت الدور وشافني المخرج قال لي برافو عليك انت فتت على السينما من بابها الواسع ولعبت كتير حلو قلت له لا انا ما فتت على السينما من بابها الواسع انا اقتحمتها لانه 3 ايام انتو عذبتوني تاخد دور وما خليتوني الا هلا ورمن علينا سعادة اراتشيان كام بين بارتسراتسلي داسنا ان داريغانيت يف ميان كاميتس كينو نغارهانمان այսինքն գինոթատրոնում եւ գսե ինձ գանչեցին եւ բավականին դանչեցին 3 օր գսե ուղակի պետք է խոսայի այլ ոչ թե կոմպարսիա այսինքն մենակ տերամբացել պագել կամ այլ կերբարափոխումներ չկա ուղակի պետք է խաղա եւ գսե 3 օր ինձ դանչելուց հետո վերջի գիշերը գանչեցին եւ ասին որ այո հաջողել ես դու պետք է խաղաս Եվ ներկայացումից հետո շատ են կնահատել, շատ են կովացել, ասել են, որ դու հաջողեցիր, նա հումորային դեսանգյունով ասել է, ոչ, ես չհաջողեցի, ես չախչախեցի այն թուրը, որը 3 օր փակ էր իմ առաջ, եւ ես կարողացա այն հաղթահարել։ Այսինքն այստեղ ինչ է նշանակում իր խոսքը, պայքարը, գամքը։ Կարող է ուրիշ տերասաններ էլ կային, բայց իր բարդատրած գամքը իրեն առաջ տարավ։ Ուրիշ հարցեր։ Շնորհակալություն հաստին պատասխանելու համար։ Խնդրեմ։ Ով ունի ուրիշ հարց, Նորայրը Գարինեն հարց ունին։ Սարգիս հարց ունի։ Ես ունեմ։ Ահա, լսում եմ։ Իր ամենասիրելի թատերական ներկայացումը ո՞րն է։ Թատերական թե Թատերական ներկայացում։ Հա։ Լիպանանյան թե ամբողջ աշխարհով մեկ։ Տարբերություն կա։ Լիպանանյան։ أي عمل مسرحي المفضل لك العالميا او لبنانيا؟ أنا عملت عمل مسرحي مع الأب فادي ثابت اسمه صاحب الغبطة والسلطان عمل نوعاً ما فيني أعتبره أنا عالمي لأنه هو عمل استعراضي غنائي مسرحي محترف بكل معنى الكلمة أنا أساساً بدايتي مسرح بلشت مسرح وكنت كان في ممثل اسمه عمر الشماع عم يعرض عمل مسرح ومبلش صار له 3 شهور فرحت فت لعنده ما لقيته حطيت له خبر ليحكيني حكيني ورحت لعنده قلت له بدي اشتغل معك بالمسرح قال لي انا صار لي زمان مبلش 3 شهور وبتعرف يعني الأدوار كلها توزعت قلت له بعرف إنه صار لك زمان وبعرف الأدوار توزعت عم بتعرف عليك منشان بعدين بس إذا في مجال تسمح لي يكون معكم بالمسرح لو بدي أنا سكر لك الستارة أو ساعدكم ورا الكواليس بس كون معكم جوا بالمسرح وفتت على المسرح وعطاني دور صغير بعدين لما لقاني كتير بحب المسرح وشغلي كتير حلو عطاني دور بطولي بالمسرحية اللي هي ماشي ورمن غاريني انك اسومي ور لبنانسي هوكي وراغان فادي تابت انونوف فارتابدي հերինագած ներգայացման մեջ խաղացած է, որովհետև ինքը իր ազգի սպը եղել է թատրոնը։
թատրոնով ինքը հայտնի դարձավ եւ գսե այդ ժամանակ գսե ես ինչու համար հավանեցի այդ ներգայացումը որպես ամենալավը որովհետեւ ամեն դեսանդյունից էր մեջը գար երաժշտությունը մեջը ամեն դեսակ ինչ որ մտքիցդ կանցնի բոլոր դեսակի ժանրերը իր մեջ միավորվում էր այդ իսկ պատճառով գսե հետակայում ես թատրոնում փորձեցի որպեսզի ես կարողանամ առաջ գնալ թեգուս փոքր թերերով ինձ ընտարաչեցին դվեցին դեսան հաջողությունը եւ այդ իսկ պատճառով ես շարունակեցի եւ այսօր ես գամ որպես կայացած թերասան արվեստագետ օքե շնորհակալություն խնդրեմ ստես սադ նահնա وقتنا انتهى انا بتشكرك كثير كثير انه اديت من وقتك 40 دقيقه مبدئيا مشان نعمل ماستر كلاس للطلاب انا بتمنى لك كل الخير ونحن بنبقى دائما بالاتصال الصداقه بيبقى الصداقه مثل ما بيقولوا وما بينسى ابدا و يريحك ինչ որ պանոնիկ ասելու որովհետև ժամանակը լրացավ Ոչ, ես չունեմ։ Օկեյ։ Ես չունեմ։ Օկեյ, باسم الطلاب، باسم الإدارة، نحن بنتشكرك، ميرسي كثير. خليك بألف خير وصحة ونلتقى إن شاء الله قريباً. أنا بشكركم وميرسي إنك جمعتني بهالطلاب الحلوين. بتمنى لهم بتمنى لهم التوفيق والنجاح وبقول لهم ضلكم خليكم بالفن، اشتغلوا مسرح. وانا بشكر وزاره الثقافه عندكم ان عم تهتم بهيك نوع من الفنون شنو رجالوتيون هايتنوم انداني كنترونين غرتوتيان كيدوتيان نخاراروتيان ور اي اس بي سي هنراوروتيون انسرنل مير بولوري حمار شنو رجالوتيون تصبح على خير وانت بخير رجالوتيون مسيت خوشتاكتيل